մենք հիմա կարմիր ժապավենների վրա գրում ենք այն բոլոր տարածքների, բնակավայրերի, գյուղերի անունները, որոնք այս դավադիր ապաշնոր իշխանության գործունեության հետևանքով ճշնամուն են այլևս, եւ կախելու ենք սրանք ճաղավանդակներից ազգային ժողովի, որ մարդիկ հանկարծ չհամարձակվեն մոռանալ իրենց արածի մասին, իրենց արածի հետևանքների մասին։ Ընդամենը մի քանի ամիս առաջ սրանք հայկական բնակավայրեր էին, որտեղ ապրում էին իմ ընկերները, իմ եղբայրներն ու քույրերը։ Հիմա այդ մարդիկ այստեղ տարբեր տեղեր են, կամ Հայաստանում, կամ նույնիսկ արտերկրում, չունեն գլխին տանիք, չունեն ծած, կորցրել են ամեն ինչ, կորցրել են հույսը եւ կորցրել են հայրենիքը։ Կորցրել եմ հայրենիք նաեւ ես, ու հիմա, քանի որ մեր իշխանությունները ներկայիս խնդիրներ ունեն հիշողության հետ, ցանկանում են հնարավորինս շուտ մոռացնել տալ ու արագ թերթել այդ էջը, կարծես ոչինչ չի եղել ու կյանքը շարունակում են այնպես, կարծես ոչինչ չի եղել։ Մեր պարտավորությունն է ամեն օր, ամեն հարմարարթով հիշեցնել նրանց իրենց արածի հետևանքները, ու թող իմանան, որ իրենք հիմա ապրում են մարդկանց հաշվին, շատավարձ ու պարգևի վաճառ են ստանում այն մարդկանց հաշվին, ում հայրենիքը իրենք ուղղակի վաճառել են ճշնամուն, որտեղ իրենց հայրենիքը չէր դա, սրանք իրենց հայրենիքը չեն վստահում։ Այո, հիմա վերջացնենք, այնքան շատ են այս տարածքները, որ երկար ժամանակ է գրում ենք եւ վերջ չունի, բայց մենք գիտենք, որ սրանք մի օր նորից հայկական են լինելու, նորից հայերեն են ստակ ապրելու, պարզապես իրենք թող առայժմ հիշեն իրենց վարած քաղաքականության հետևանքները։